Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ պարոն Կարո Եղնուկյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Եղնուկյան։ Ողջույն։ Անչափ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Ես էլ շնորհակալ եմ, ընդունել եմ։ Վաղուց չենք զրուցել։ Ինչ մենք խոսելու ենք Հովհաննավանքում տեղի ունեցածի մասին, որովհետև կարծում եմ սա խորքային խնդիր է։ Փորձենք վերլուծել, ինչ տեղի ունեցավ։ Բոլորս տեսնում ենք սոցցանցերում տարածված է այդ նկարը, որ երիտասարդի բերանը փակած դուրս են բերել, փակելով դուրս են բերել։ Ստեփան Ասատրյան իրավունք չունես պատարագ մատուցելու այդ խոսքերի համար, այդ մարդուն ուրեմն այդպիսով դուրս բերեցին։ Մյուսները երախտիկի խոսքեր, ծափ ողջույններ եւ մեծ թվով ոստիկաններ պատարագի մատուցման ժամանակ եւ եկեղեցուց դուրս, եկեղեցուց ներս։ Ինչ տեղի ունեցավ Հովհաննավանքում եւ ամենակարևորը, ինչ էջ գրվեց մեր պատմության մեջ։ Մեր պատմության մեջ գրվեց խայտառակ մի էջ, խայտառակ նրանով, որ մեր 1700 տարվա եկեղեցուն այսօրվա իշխանությունները փորձում են վարկաբեկել։ Վարկաբեկում են դա ոչ ուղղակի, որտեղ վարկաբեկում են կրոնական հայրերին, այսպես ասած, ինչ-ինչ պատճառներով, բայց դրանից վարկաբեկում է եկեղեցին։ Եւ ես վստահ եմ, որ նպատակը եկեղեցին վարկաբեկելն է, ոչ թե Գարեգին Բ-ին կամ մնացածներին։ Ով չի իմանում, որ մեր եկեղեցականները մարդ են առաջին հերթին, հետեւաբար իրենք էլ են տրվում մարդկային բոլոր հիվանդություններին կամ արատներին։ Գարեգին Բ-ի կին ունենալը, երեխա ունենալը նորություն չի, որպես խոսք, ես ապացույց չունեմ, որպես փաստ չեմ ասում, ասում եմ որպես խոսակցություն։ Այդ խոսակցությունները ես 30 տարուց ավել լսել եմ։ Հիմա ճիշտ է, թե սուտ է, դա էական չէ այս պահին։ Ստեղ որովհետև նորից եմ ասում, մենք պետք է նայենք, թե ոչ թե թիրախը եկեղեցականն է, այլ թե եկեղեցին է։ Եկեղեցին են պառակտում։ Հիմա ինչ է նշանակում, որ կարգալույծ եղած տեր հայրը կատարի ցես։ Դա նշանակում է, որ այդ կոնկրետ այդ եկեղեցին այլևս չի ենթարկվում Էջմիածնին, եւ Էջմիածնի որոշումը արհամարհում է, այդպես են եղել պառակտումները։ Գիտեք, մենք նայենք համաշխարհային կրոնների հետ կապված, քրիստոնեայությունը նայենք առաջ հերթին, դե կան ուղղափառներ, կամ կան կաթոլիկներ եւ կան բողոքականներ։ Այդ բողոքականները այդ ճանապարհով են գնացել։ Նրանք բաժանվել, բաժանվել, բաժանվել եւ այսօր կա երևի 1000-ից ավել բողոքական եկեղեցիներ։ Ամեն մի տեր հայր իր եկեղեցին առանձնացրել է, որպեսզի չենթարկվի, որպեսզի ինքը որոշի, թե ինչ է անում, ինչպես է անում, գումարում է տալիս, էլ Էջմիածնին պետք չի դա տա։ Հիմա դա այս քրիստոնեության մեջ պառակտումը առաջի հերթին արեց, դեռ չեմ իմանում որ դարում էր, Հենրի 8-րդը Անգլիայի, նա ուզում էր բաժանվել իր կնոջից, եւ քանի որ կաթոլիկ եկեղեցին նրան չէր տալու բաժանվելու իրավունքը, նա առանձնացավ, ստեղծեց անգլիկան եկեղեցին եւ իրեն նշանակեց, այսպես ասած, չակերտների մեջ անգլիկանների կաթոլիկոսը։ Այսօր մինչ օրս Անգլիայի անգլիկանների առաջնորդը եկեղեցական թագավորն է, ի ժառանգությամբ փոխանցվում է։ Նա արեց իր անձնական շահի համար։ Հիմա նույն բանը մի քիչ տարբերություններով արվում է Հայաստանում։ Հիմա Նիկոլ Փաշինյանի իշխանությունը փորձում է Էջմիածինի հեգեմոնիան եւ իր դիրքը քանդի։ Առաջին հերթին դա սկսվեց Սփյուռքին առանձնացնելուց, որովհետև մի բան, որ հայերը ունեն, որ միասնական է, դա մեր կրոնն է։ 95%-ը հայերի լուսավորչական են մեր եկեղեցի։ Եւ միայն 5%-ն է, որ բողոքական եւ կաթոլիկ, կաթոլիկները մի քիչ ավելի շատ, բողոքականները ավելի քիչ։ Եւ ինչ է հիմա սա դառնում, այս Հովհաննավանքու այդ բանը, փաստորեն մի աղանդ է ստեղծվել այնտեղ, այդ եկեղեցում, որտեղ եթե դու չես ենթարկվում Էջմիածնին, ուրեմն դու աղանդ ես։ Ներողություն, շատ ներողություն, որ ընդհատեցի, դուք շարունակեք պարզապես պարզաբանման համար։ Ստացվում է, դուք բողոքականների օրինակը բերեցիք, ստացվում է Փաշինյանի գործելաոճը բողոքական գործելաոճ է, նախ առաջինը եւ երկրորդը։ Բողոքականությունը կրոնականների սպասավորների մեջ է, կրոնի մեջ է ձևավորվում, թե այնուամենայնիվ, քանի որ Փաշինյանը ինքը վարչապետ է, ինքը ոչ մի եկեղեցական բան չունի, հա, կարգ չունի։ Մենք առաջին պետք է տարանջատենք բողոքական բառը բողոք բառից, որովհետև բողոքականները, այսպես ասած, կրոնական հավաքածու են, տարբեր, իսկ բողոք այսօրվա, այսպես ասած, բողոքը, որ իշխանությունները բարձրացնում են, դա բողոքը բարձրացնելով իրենք պարակտում են, նպատակը եկեղեցին պարակտելն է, ասելով, որ այս եկեղեցին, Էջմիածնի եկեղեցին Գարեգին Բ-ն բարոյական իր նորմերով չի համապատասխանում եւ այլն եւ այլն, հետեւաբար ինքը կարգալույծ է եղել, չնայած որ ոչ մեկը Գարեգին Բ-ին կարգալույծ չի արել եւ չեն է կարող անել, իսկ բայց իշխանությունները այդ թեզն են անում, որ կարգալույծ եղած կաթողիկոսը չի կարող կարգալույծ անել մեկ տերայրի։ Հիմա սա բառախաղ է եւ մանիպուլյացիա է իրականության, նորից եմ ասում, Գարեգին Բ-ն կարգալույծ չի եղել, ինչքան էլ որ նրանք մենք չսիրենք, չհավատանք եւ այլն եւ այլն։ Դա ոչ մի կապ չունի։ Եկեղեցին որպես կառույց, որպես մեր հնագույն կառույցը, եւ կարող եմ ասել այսօր միայնակ կառույցն է, որ համախմբում է հայերին։ Չկա մեկ այլ կառույց, որ կարող է համախմբել հայերին, եւ դա ապացուցվեց իմիջիայլոց, եւ հենց դրանով վախեցան իշխանությունները, ապացուցվեց սրբազան պայքարի առաջի ցույցի 70 հազարի չափ, 50-ից 70 հազարի չափ ժողովրդի հավաքվելը։ Դա այն ազդանշանն էր, որ երբ որ ժողովուրդը հույսը կորցրել էր ամեն ինչից, ոչ մեկին չէր հավատում, մի եկեղեցական, որը որոշ չափով ուներ հարգանք, Բագրատ Սրբազանի մասին է խոսքը, ժողովուրդը արձագանքեցին դրական ձևով իր, որովհետև ինքը նաև բերել է շատ կարևոր հարցեր։ Հողեր չենք հանձնում, Նիկոլ Փաշինյանի հրաժարական եւ արտահերթ ներողություն, ժամանակավոր անցումային կառավարություն։ Սա այն երեք կետերն էր, որը համընկնում էր ազգային ժողովրդական բևեռի կետերին, դրա համար էլ մենք միացանք այդ շարժմանը։ Հիմա հարց է ծագում, լավ, միացանք ինչու, հետո դուրս եկանք, որովհետև այդ շարժումը շեղվեց այդ երեք կետերից։ Եվ ինչու շեղվեց։ Այս ամեն ինչ իրար հետ փոխկապակցված են, մի քիչ շատ հեռու եմ գնում, բայց ինչպես շեղվեց։ Շեղվեց, որովհետև իշխանությունները եւ հինգերորդ շարասյունը, ռուսական հինգերորդ շարասյունը, տեսան մեծ վտանգ։ Իրենք չէին պատկերացնում, որ Սրբազանը 70 հազար մարդ կհավաքել հրապարակում։ Հետևաբար անմիջապես սկսվեց այդ շարժման դեմ գործողությունները իշխանությունների կողմից մի ձևով խոչընդոտներ եւ այլն։ Իսկ հինգերորդ շարասյան կողմից այնպես արեցին, որ Սրբազանը շրջապատված էր իրենց ներկայացուցիչներով եւ Սրբազանը ենթարկվում էր իրենց հրահանգներին, որովհետեւ իրենք էլ վախեցան այդ դրանից, որովհետեւ այսպես կոչված պարլամենտական ազգային ժողովի ընդդիմությունը երբևիցե ընդդիմություն չի եղել։ Նրանք մինչ օրս խաղում են սև ու սպիտակ խաղը, որպեսզի ժողովուրդը չունենա այլ ընտրանք, քան ընտրի Նիկոլ Փաշինյանին, որովհետև երբ որ համեմատությունը դրվում է հինգերորդ շարասյան թեկնածուներին, սկսած Ռոբերտ Քոչարյանից եւ ներքև, ժողովուրդը ասել է, չէ, մենք չենք ուզում դա, ուզում ենք Նիկոլին։ Դրա համար ձեռ է տալիս Նիկոլ Փաշինյանին, որպեսզի այդպիսի ընդդիմություն ունենա, եւ այդ սրբազան շարժման կուլմինացիան 70 հազարանոց հրապարակում, որ փակվեց, դա վախեցրեց համ 5-րդ շարասանը, համ իշխանություններին։ Եւ նրանք գործեցին, եւ ինչպես 5-րդ շարասանը նախկինում լինի դա Լաոների շարժումը թե 17 պլյուսը, ցրեցին ժողովրդին եւ մարեց այդ շարժումը։ Եւ այսօր էլ գիտենք Բագրատ Սրբազանը ուր է։ Որպես քաղբանտարկյալ գտնվում է բանտում, Աճապարյանի հետ միասին։ Եւ նաեւ իհարկե Սամվել Կարապետյանի հետ միասին։ Նրանք բոլորն են քաղբանտարկյալ են։ Ես այդ մարդկանց իմ անձնական մոտեցումը, թե իրենք ինչպեսի անձնավորություններ են, իրենց բարոյական կերպարը եւ այլն եւ այլն, հեչ կապ չունի իրենց առանց երկմտության ասել, որ իրենք քաղբանտարկյալ են, որովհետեւ քաղբանտարկյալը որոշվում է ոչ թե իրենց արարքներից, այլ թե իշխանությունների կողմից խտրական մոտեցումով։ Եթե իշխանությունները խտրական մոտեցմամբ են մոտենում այդ մարդկանց եւ նրանց կալանավորում են, այդ մարդիկ դառնում են քաղբանտարկյալ։ Եթե չեն կալանավորում, բայց կա խտրական մոտեցում, քաղհալածյալ են։ Քաղհալածյալ եւ քաղբանտարկյալի տարբերությունը, որ մեկը բանտարկված է, մեկը ոչ։ Հիմա այդ մարդիկ քաղհալածյալ են։ Ես իհարկե չեմ ընդունում ոչ Սամվել Կարապետյանի բռնած դիրքը, որը պրոռուսական է, ոչ Աճապարյանին եմ այնքան կողմնակից, որովհետև նա այն մարդն էր, որ ասում էր, որ ինչ կա, թող մի քանի հոգի էլ Բենթլի ունենան, կամ նորից ռուսական, պրոռուսական բաներ կար իր արտահայտությունների մեջ։ Չմոռանաք 15 թվի Պրեմյակովի ցույցի ժամանակ ժողովրդին տուն ուղարկողը ինքն էր։ Հետևաբար իմ համար միանշանակ չի անձնավորությունը, բայց միանշանակ է, որ նա քաղբանտարկել է այս պահին, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը իրենց դարձրեց քաղբանտարկյալ։ Շնորհակալություն, Բագրատ Սրբազանի գործոնին անդրադառնանք, նորից վերադառնանք։ Դուք ասացիք, որ հինգերորդ, երբ որ տեսան այդ գործոնը, այդ ազդեցիկ լինելու պարագան, այնտեղ դուք 70 հազար եք ասում, տարբեր թվեր կային, կապ չունի, մենք չենք հաշվել, այո, 35 էլ են ասել, 40 էլ են ասել, 70, ու համենայն դեպս որ թիվը որ ասվել է, իսկապես աննախադեպ էր վերջին շրջանի համար։ Վախեցնող էր։ Եվ ձեր խոսքից գալիս է, որ վախեցրել է ինչպես իշխանություններին, այնպես էլ դուք ասում եք հինգերորդ Շարասյանը, որի թիկունքում այնուամենայնիվ դուք էլ եք ասում պրոռուսական են, թիկունքում Ռուսաստանն է։ Այդ դեպքում այսօր, այս ճեղքումը, որ տեղի է ունենում, Բագրատ Սրբազանի գործոնը վերցնենք եւ հիմա տեղափոխենք, ինչու դուք այդ օրինակը բերեցիք, որտեւ ասեք, եկեղեցին շատ ազդեցիկ է։ Եկեղեցու շուրջ կարող են միավորվել։ Եկեղեցին կարող է, այո, հենց այդտեղ էլ ճեղքում է մտցվում։ Ուստի ճեղքումը մտցվում է, եւ շատերը ասում են, սա հիբրիդային պատերազմի մաս է։ Դուք էլ ամենասկզբում ասացիք, սա միայն կաթողիկոսի հարցը չէ, սա եկեղեցու, այդպես եք դուք գնահատում։ Ում է պետք այդպիսի խորը ճեղքում մտցնել արդեն հոգևոր ասպարեզում հայության մեջ։ Առաջ նախկին ներկաների պարագայով էր մտցվում ճեղքում, հիմա ամենացավոտն է հոգևոր պարագայում։ Ում է ձեռնտու իշխանությունները եւ Ռուսաստան նորից։ Այստեղ ես Ռուսաստանին կհանեի, Ռուսաստանին ձեռնտու չէ, եւ Ռուսաստանը այլևս այն դիրքերը չունի, որ այդպիսի խաղեր տա։ Այստեղ ձեռնտու է թուրքական աշխարհին։ Թուրքական աշխարհ ասելով Թուրքիա եւ Ադրբեջան։ Դա առանձնացնեմ, որովհետեւ ուզբեկները, ղազախները սրա հետ կապ չունեն։ Բայց Ադրբեջանն ու Թուրքիան սրա իրենց մտահղացումն է եւ այսօրվա իշխանությունները Նիկոլ Փաշինյանի հրամանատարությամբ կատարում են Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջը։ Ես ձեզ հիշեցնեմ, որ իմիջիայլոց եկեղեցի քանդելը որպես վերջին մեր ինստիտուցիոնալ 1700 տարվա ինստիտուտը, որը կայացել է, որը պետության դեր է կատարել Օսմանյան կայսրության ժամանակ հայերի համար, այդ կառույցին քանդելը շատ կարևոր բան է, որովհետև հիմա գամ այդ հիբրիդային պատերազմը եւ ինչպես են հիբրիդային պատերազմներում մարդկանց բարոյալքում, որովհետև եթե դու չբարոյալքես ժողովրդին, դու չես կարող այդ ժողովրդին հաղթել։ Մեր նկատմամբ տարբեր կողմերից, այստեղ ռուսերն էլ միասին բարոյալքման գործունեության մեջ են։ Ռուսաստանը չի շահագրգռված, որ հայոց եկեղեցին քանդվի, որովհետև ոչ մեկին գաղտնիք չէ, որ մեր եկեղեցին սովետական ժամանակվանից Վազգեն առաջինից սկսած ենթարկվել է ռուսական ԿԳԲ-ին։ Նրանցից մի մասը կարող է նաև պագոնով ԿԳԲ-իստ են, բայց որոշ մեծամասամբ ենթարկվել են ԿԳԲ-ին։ Հասկանալի պատճառներով, որովհետև սովետի ժամանակ չէր կարող այլ կերպ անել։ Վազգեն առաջինը արեց այն, ինչ որ ինքը կարող էր անել եկեղեցին պահելու համար սովետական պայմաններում։ Ավելին նա չէր կարող անել։ Հիմա գալով թե ում է սա ձեռնտու եւ ինչպես են աշխատում, եւ ուզում եմ նաեւ հիշեցնել, որ սա երևացող կողմը եկեղեցի քանդումն է, չերևացող կողմը սփյուռքին առանձնացնելն է, որովհետեւ դրանք իրար հետ փոխկապակցված են։ Այսօր եթե դու Էջմիածինը քանդում ես, իսկ սփյուռքը ամբողջովին եկեղեցու շուրջ է կառուցված, որ մի գաղութը որ գնաք Հայաստանից դուրս, մարդիկ եթե ուզում են մեկ ուրիշ հայ հանդիպեն, հանդիպում են եկեղեցու շուրջ։ Եկեղեցին է, որ իրենց քաշում է, իրենց հայկականությունը պահում է։ Ճիշտ է, դժվար է, տարբեր երկրներում տարբեր խոչընդոտներ կան, ասիմիլյացիա կա եւ այլն, բայց համենայն դեպս եկեղեցին եղել էր կապող օղակը միշտ Հայաստանի հետ, Սփյուռքին։ Հիմա երբ որ դու քանդում ես այս եկեղեցին եւ ինչպես երևում է նա գնում է, այսպես ասած, այդ բողոքականների ճանապարհով, որ կարող է պատահի վաղը ռուսական Էջմիածնին ասեն, որ դու միայն 28,000 քառակուսի մետրի վրա հեգեմոնիա ունես, այնտեղից դուրս դու չունես, հետևաբար Մոսկվայի այնտեղի առաջնորդը, Գարեգին Բ-ի եղբայրը, կարող է առանձնանալ եւ դառնալ, օրինակի համար, ինչպես որ Պոլսո պատրիարքն է կամ Երուսաղեմի պատրիարքն է։ Մենք ունենք այդ բանը, նախադեպերը։ Հետևաբար ես բավական համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանի ուզածը դա է, որ ամեն մի երկրում եկեղեցին այդ երկրները լինի առանձնանա եւ Հայաստանի Էջմիածինն էլ լինի միայն Հայաստանի համար եւ ոչ մեկ ուրիշ տեղի համար, եւ այդ ձևով ինքը նաեւ կունենա մեծ ազդեցություն եկեղեցի վրա, թե ով է ընտրում, ով չի անում։ Հիմա սրա բաները, թե ում է ձեռնտու, ուզում էի հիշեցնել, երկու անգամ ասի հիշեցնեմ, բայց չհիշեցրեցի, որ բազմաթիվ անգամներ թուրքերը եւ ազերբայջանցիները քննադատել են մեր սփյուռքը, ասելով սփյուռքն է խանգարում մեր մերձեցմանը, մեր բարեկամությանը։ Եթե սփյուռքը չլիներ, մենք Հայաստանի հետ շատ շուտվանից արդեն բարեկամացած կլինեինք։ Եվ այդ պիտակը, որ սփյուռքն է եղել, որ ցեղասպանությունն է միշտ առաջ քաշել եւ խանգարել է, որ մենք Թուրքիայի հետ միասին բարեկամանանք, ուրեմն պետք է սփյուռքին, եւ դա բացարձակ են ասել Էրդողանի բերանով, ալի, որ պետք է սփյուռքին ամբողջովին մի կողմ դնել, որ նրանք ոչ մի ազդեցություն չունենան։ Սփյուռքին մի կողմ դնելով դու եկեղեցին արդեն թուլացրեցիր։ Այդ աշխատանքը լինում է, դա հիմա այնքան բացարձակ չի երևում, բայց սփյուռքում այսօր մեծ բողոքի շարժում կա այս Նիկոլ Փաշինյանի արած գործունեությամբ, որովհետև նորից եմ կրկնում, սփյուռքի համար եկեղեցին ամենակարևորն է, նրանք ուրիշ բան չգիտեն եկեղեցիից բացի։ Հիմա այս հիբրիդային պատերազմում, որ ասում էի ժողովրդին բարոյալքել, եւ հասկացեք, որ վերջի բաստիոնը, բառը օգտագործենք, կամ վերջի սյունը, որի վրա հայ ժողովուրդը կարող էր հենվել իր հոգևոր կյանքով, դա եկեղեցին էր, եւ հիմա դու եկեղեցին Եվ միաբանվել։ միաբանվելու փոխարեն քանդում ես։ Օրինակի համար ես երեկ լսեցի Արման Բաբաջանյանի լայվը։ Եւ Արման Բաբաջանյանը այնտեղ ասում է, որ դրսից եկեղեցիները արաբ եւ տալիս է ոչ մեկի անունը չի տալիս, միայն Արամ Կաթողիկոսի անունը տալիս։ Այմ հարցն էլ էր, դա հաջորդը Արամ Կաթողիկոսը պետք չի խառնվի։ Ինչու՞։ Կարող է Արամ Կաթողիկոսը նույն կրոնը չունի։ Հա, մենք գիտենք ունենք երկու կաթողիկոսություն, որովհետև եւ դա պատմական պատճառներ ունի։ Հա, բայց դա նույն եկեղեցին է, դա նույն հավատքն է։ Պարոն Եղնիկյան, չեք մտածում, որ հաջորդ հարվածը Արամ Կաթողիկոսի վրա, Անտիլիասի կաթողիկոսությանն է գալու։ Դա Արման Բաբաջանյանը տվեց դրա սկիզբը։ Հենց ինքը տվեց, եւ բոլորին հայտնի է, որ Արմեն Բաբաջանյանը այսպես կոչված սուտի արևմտամետներից է, ով որ Նիկոլ Փաշինյանի թիկունքն է պաշտպանում։ Հետեւաբար նա ուղղակի եւ անուղղակի ձևով Նիկոլ Փաշինյանի արած գործողությունների վրա, ջրաղացի վրա ջուր է լցնում։ Հիմա նաեւ շրջանառվում է, որ երկու առաջնորդ, մեկը Պոլսի պատրիարքը, մեկն էլ Հյուսիսային Ամերիկայի նախկին պատրիարքը, որ հիմա Վատիկանի ներկայացուցիչն է Էջմիածնին, Պարսամյան, կարծեմ ազգանունը, նորություններում տարածվում է, որ այս երկուսը իբր թե պահանջում են, որպեսզի Գարեգին Բ-ն իր հրաժարականը տա։ Նույն նմանատիպ մի սուտ լուր տարածեցին, որ մոռացա անունը, Արշակ արքեպիսկոպոսի, որ իբր թե նա էլ է պահանջել Գարեգինի Բ-ի հրաժարականը, բայց նա հերքեց, որ ես այդպիսի բան չեմ պահանջել։ Սա այն նույն սրբազանն է, որի նկատմամբ այդ կադրերն են հանել։ Հիմա այդ թեման, որ բացեցի կադրերի, գիտեք, մեր մոտ, մեր ժողովրդի մոտ 70 տարվա բռնապետական սովետական երկրում ապրելուց հետո մեր մոտ չի վերացել, դեռ մնացորդներ կան բռնապետական գործողությունները գովալու։ Ասում են, լավ են արել, որ այդ վիդեոն դրել են։ Չեն մտածում, որ ժողովրդավարական բաստիոնում իրավունք չունեն մարդու գաղտնի կյանքը մեջտեղ հանել։ Հիմա պետք է հարց տալ, ով է նկարահանել, ով է տարածել, ով է դուրս հանել։ Հիմա պարզ է, որ դա նկարահանել է ԱԱԾ-ն, եթե ոչ արհեստական բանականությամբ ստեղծված է, եթե ասենք թե ընդունենք, որ դա ճիշտ է, նկարահանել է ԱԱԾ-ն։ ԱԱԾ-ից ով է դուրս հանել դա եւ ով է հրապարակել։ Այս մարդիկ, նկարահանողը, դուրս հանողը ԱԱԾ-ից եւ տարածողը քրեականորեն պետք է պատժվեն ամենախստությամբ, որովհետեւ եթե դու դա թույլ տաս, ոչ մի չկա սահմանափակում, որ վաղը ձեր կամ իմ տուալետում կամերա չեն դնի։ Դե ես գիտեմ, մեր տանը բաներ կան, ջուջոկներ, այսպես ասած, կան, երբ որ ես տուն եմ գալիս, ասում եմ, «Տավարիշ մայոր, միացրեք»։ Բայց իրավունք պետք է ունենան, չէ՞, դա հատուկ ընթացակարգով է թույլատրվում նկարահանումը գաղտնի եւ գաղտնալսումը։ Այո, բայց իրենք դա շրջանցում են։ Որպեսզի պատկերացնեք, թե ինչպես են շրջանցել, ես ձեզ մի իմ անձնական օրինակից բերեմ, որտեղ դա շատ կարևոր է։ Ուրեմն իմ տունը Սասնա ծռերի օրերին, ամսի 18-ին եղավ Սասնա ծռերը, ամսի 18-ին ինձ ձերբակալեցին ՊՊՑ գնդի մոտից, 6 ժամ պահելուց հետո ինձ ազատ արձակեցին։ Այդ ընթացքում նրանք գնացել էին դատարան եւ դատարանից վերցրել էին սանկցիա, որ իմ տունս խուզարկեն։ Ամսի 19-ին գալիս են մեր տուն եւ խուզարկում եւ ինձ ձերբակալում են։ Բայց երբ որ դու դատարան ես դիմում, որ սանկցիա տաս, դու պետք է ունենաս հիմքեր, թե ինչու համար պետք է Կարո Եղնիկյանին գաղտնալսեն։ Նկարահանում չէ, գաղտնալսման մասին է խոսքը։ Ինչու պետք է գաղտնալսեն։ Ու այդտեղ պատճառաբանությունը հետեւյալն էր։ Սա շատ կարևոր երկու բառ է, օպերատիվ ինֆորմացիա։ ճակերտների մեջ եմ ասում այս երկու բառը, ունենք օպերատիվ տեղեկատվություն, որ Կարո Եղնուկյանը այսպես, այսպես, այսպես բաներ է պլանավորում, հետևաբար մեզ պետք է իրեն գաղտնալսել, որ մենք բացահայտենք։ Հիմա, իհարկե, այդ օպերատիվ ինֆորմացիայի ասում են, էլի, Կարո Եղնուկյանը սա է արել, նա է արել, եւ այլն, եւ այլն։ Հիմա հարց, այդ օպերատիվ ինֆորմացիան ինչպես են իրանք ձեռք բերել։ Քանի որ իրանք նոր են դիմում դատարան, որ ինձ գաղտնալսեն, բայց հիմք բերում են օպերատիվ ինֆորմացիան։ Պարզ չէ, որ այդ օպերատիվ ինֆորմացիան եղել է անօրինական։ Անօրինական ձևով ինձ գաղտնալսել են եւ այդ գաղտնալսման հիմքով անօրինական իրենք գնում են հիմա դատարան, վերցնում են սանկցիա ինձ խուզարկելու։ Այսպիսի մեթոդներ են անում եւ տվյալ դեպքում, բայց իրենք դա էլ չեն անում, որովհետեւ սա դատական պրոցես չէ, նրանք այստեղ անում են ամենակեղտոտ ձևը, որը մարդու բաղնիքում դնում են կամերա եւ նկարում են, հետո էլ այդ հանում են դուրս։ Սա քրեորեն պատժելի է, նկարելը, դուրս հանելը, տարածելը, ամբողջ Հայաստանի քրեական օրենսգրքի համաձայն։ Բայց ով պիտի դա անի, դատախազ ունենք Վարդանյան, չի, անգործության մեջ է մտնված։ Պետք է այդ նկարահանումը անողներ հիմա արդեն ձերբակալված լինեն։ Չեն անում, որովհետև եւ չի բացառվում, որ վաղը Գարեգին Բ-ի նկատմամբ էլ կարող է վիդեո լինի, ձայնագրություններ լինեն եւ այլն եւ այլն։ Շնորհակալ եմ, գովազդ հայտարարանք եթերում դուք էլ մի շունչ առեք, որովհետև հաջորդիվ էլի ծանր է խոսակցությունը, որովհետև ծանր է իրավիճակը իսկապես։ Շատ ծանր։ Թեթև չենք կարող այսպես։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ Կարո Եղնուկյանի հետ ենք մենք զրուցում, Ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ։ Պարոն Եղնուկյան, Փաշինյանը երեկ այսպիսի հաղորդագրություն, ուրեմն, ի լուր բոլորի, տարածեց, ասեց, այսօրվա պատարագը իր համար, իր հոգու եւ հոգեւոր կյանքի նորոգման կարեւոր մեկնարկ էր եւ տեղեկացրեց, որ մյուս կիրակի օրը նույնպես Հովհաննավանքում մասնակցելու է Սուրբ Պատարագին։ Փաստորեն, երեկվա Հովհաննավանքով, պատարագով չավարտվեց այս գործընթացը, այս գործընթացը շարունակվելու է եւ մինչեւ ուր է շարունակվելու, այս սա առաջի հարցն է, եւ այնուամենայնիվ վերադառնանք Անտիլիասի կաթողիկոսարանի հարցին, Արամ առաջինի գործոնին, որովհետեւ Սփյուռքում շատ սփյուռքահայեր նաեւ Անտիլիասին են, շուրջն են համախմբվում։ Դա էլ կարևոր գործոն է։ Եվ այսպես այս գործընթացը, Հովհաննավանքի այս գործընթացը, անջատման փաստորեն գործընթացը շարունակվում է։ Ինչպես ասացի, սա փաստորեն այդ կոնկրետ Հովհաննավանքի եկեղեցին, որ ի միջի կադաստրի փաստաթղթերով, որ Նիկոլ Փաշինյանը շատ է սիրում ասել, պատկանում է Էջմիածնին։ Եվ Արա Զորաբյանը երեկ էր, կարծեմ, թե երեկ չէ, առաջ օր էր, այդ կադաստրի փաստաթուղթը, վկայականը, որ համ հողը, համ էլ կառույցը, ոչ թե միայն եկեղեցին եւ հողը, ասենք թե պետականը, հողն էլ կառույցն էլ պատկանում է Էջմիածնին։ Հետեւաբար Էջմիածինը որպես տանտեր, ես հիմա ավելի կենցաղային լեզվով եմ ասում, ոչ թե կրոնական բանով, ամեն իրավունք ունի ասելու, որ դու կարգալույծ ես, ասես, տնից ես դուրս արի։ Դու ապօրինի այնտեղ հիմա մնում ես, ապօրինի ես դու։ Քաղաքացիական օրենսգրքով որ Ներողություն, անգամ եթե կարգալույծ եղած չէ, բայց նշանակումը փոխում են, իրեն հանում են, ուրիշին են նշանակում։ Նա այլևս իրավունք չունի։ Փաստացի այդ դա է խնդիրը։ Այո, այո, իրան ասել էին, իրան ասել էին մինչև ժամը 3-ը, նա բանով, պաշտոնական նամակով Էջմիածնից, մինչև ժամը 3-ը ուրբաթ օրն էր, թե ինչ Կարևոր չի, կարևորը պետք է դուրս գար եւ բալիկները հանձներ։ Սա նույնն է, ինչ որ դու վարձակալ ունես, այդ վարձակալի ժամկետը անցել, ասես բալիկները հանձնի, գնա։ Շարունակեք։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ինքը հայտարարեց, որ սա սկիզբն էր։ Հետևաբար, երբ որ նա ասում է սա սկիզբն էր, մենք կարող ենք հասկանանք, որ շարունակություն է լինելու, եւ շարունակությունը չի բացառվում, որ մի քանի ուրիշ եկեղեցիներ էր իրենց տերայիներով, եւ ի միջի դժվար չէ եկեղեցականներին կոմպրոմատ գտնելը։ Նորից կրկնեմ, մարդ են։ ոչ մեկ Քրիստոսի խոսքերը կարող որ մեղք չի գործել, թող առաջինը քար նետի։ Հիմա ես վստահ եմ, որ բոլորի վրա, եւ եթե իրանց նպատակը ծուռ է, ամեն մեկի տանը կամերա են դրել, ամեն մեկին ձայնը լսում են, հետեւաբար շանտաժ անելը եկեղեցականի շատ ամենահեշտ գործերից մեկն է։ Եւ կանչում ես, ասում ես, նայ, քեզ կամ խայտառակելու եմ, կամ դու անցնելու ես իմ կողմս։ Վաղը ասում ես, որ կաթողիկոսը սենց էր, նենց էր, նենց էր, նույն ինչ որ այս Եվ կարծում եք եկեղեցիների թիվը կարող է ավելանա այս։ Ես կարծում եմ այդպես են իրենք աշխատելու, որովհետև այդ ձևով դու արդեն քանդում ես կառույցը։ Այդ կառույցը հետո պիտի եւ իհարկե ճնշումը կա, որպեսի Գարեգին Բ-ն հրաժարական տա։ Եվ այս վիճակում եթե Գարեգին Բ-ն հրաժարական տվեց, դու արդեն խարխլել ես եկեղեցին, եւ հաջորդ ընտրությունները լինելու են ինչպես որ Նիկոլ Փաշինյանն է ուզում, ում է ուզում։ Ինչպես նշեցի, արդեն երկու առաջնորդների անուն է շփվում, որպես իբր թե անցել են Նիկոլ Փաշինյանի կողմը, մեկը Պարսամյանը, որ նախկին Հյուսիսային Ամերիկայի առաջնորդն էր, որ հիմա Վատիկանում է ներկայացուցիչ, մյուսն էլ Պոլիսի, Ստամբուլի առաջնորդ։ Հիմա նա այսպես իրենք քիչ-քիչ մարդկանց ներքաշելով, մարդկանց ասելով այս ստերայիններին, եկեղեցիները կարող են անջատել եւ ամեն մի եկեղեցի դառնում է աղանդավոր եկեղեցի, հետո այդ եկեղեցիները կարող է միանան, եթե մինչև այդ չհասնի իր նպատակին, այդ անջատված եկեղեցիները կարող է միանան ու ստեղծեն իրենց նոր կաթողիկոսարանը եւ իրենց նոր կաթողիկոսին ընտրեն։ Այս ձևով բաժանեցին։ Բաժանեցին։ Հիմա Անտիլիասը։ Անտիլիասը Արամ կաթողիկոսը գոնե ինչքան որ տեղյակ ենք, ինֆորմացիաները տարածվում են, չունի իր նկատմամբ որևէ մի կոմպրոմատ։ Չի ասվում, որ երեխա ունի, կին ունի, փող է լվացել կամ եւ այլն եւ այլն։ Օրենք չի խախտել, կարգ չի խախտել։ Կարգ չի խախտել, ինքը մաքուր է այս պահին։ Հիմա սա նշանակում է շատ վտանգավոր է իշխանությունների համար եւ թուրքերի համար։ Իմիջիայլոց, երբ որ ասում էինք ով է լռնտու, չմոռանանք, որ Փաշիզադեն ուղիղ հրահանգ տվեց Նիկոլ Փաշինյանին եւ Նիկոլ Փաշինյանը կատարում է, որ եկեղեցի պետք է մաքրես։ Մեկը հարցնի իրեն, թե ախպեր, դու ինչ գործ ունես մեր եկեղեցի հետ, բայց հրահանգ է տրվում։ Նույն ձևի այդ հրահանգի գործելաոճը Նիկոլ Փաշինյանն է ընտրում։ Անմեղության կանխավարկածը խախտելով Նիկոլ Փաշինյանը ժամանակ առ ժամանակ հայտարարություն է անում, որ օրինակի համար Գյումրիի քաղաքապետին հրահանգով բանալիս, որ նրանք գնացեք նայեք ինչեր է արել։ Նրանք գնացին գտան, ամեն մեկի տակը գտնեն։ Մենք հրեշտակներ չենք, այսպես ասած, աշխարհում եւ 70 տարվա կոռումպացված սովետական սիստեմի ժառանգորդներն ենք, որտեղ շատերը նախընտրում են կաշառք տալ, քան թե օրինական գործ անել, որովհետեւ կաշառք տալով ավելի շուտ է ելնում գործը, քան թե եթե օրինական դիմում ես, օրինակ, քաղաքաշինության գործի մեջ թելտվություն եւ այլն։ Հետեւաբար հեչ դժվար չի այսօր այդպեսի մարդկանց ձեռքերը ասֆալտին փռել եւ ձերբակալել։ Շատ հեշտ է, որովհետեւ իրենք արել են այդ խախտումները։ Բայց այդտեղ կարևորը, որ նորից ժողովրդի գնում է, հակառակը ժողովրդի ականջը շոյվում է, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, հələ գնացեք այդ Պողոսին մի հատ նայեք ինչեր է անում, աչքից նա գողություն է արել։ Չեն ասում, որ հայ Նիկոլ, դու ինչ իրավունք ունես անմեղության կանխավարկածը խախտել, դու դատախազ չես, բայց ինքը դրանով ինչ է անում։ Դրանով ինքը, որ ասում են, հեռախոսով զանգեցին, զանգելու կարիք չկա, ինքը արդեն ասել է, բացահայտ, որ այսինչին ստուգեք, այսինչին բռնեք, այսինչին ձերբակալեք, որովհետև նա այսինչ բանն է արել։ Նախօրոք ասում է մեղքի մասին, որը դեռ պետք է դատարանով ապացուցվի, կամ նախօրոք ասում է վարկածի մասին, այն 15 հատ երիտասարդ զինվորները, որ վառվեցին, Նիկոլ Փաշինյանին որտեղից այդ ինֆորմացիան, որ չեմ իմանում ինչ է եղել, ինչ է եղել, ինչու ելավ ինքը այդ ամեն ինչը ասել, որովհետև այդ դրանով նա ուղղորդում է ուժային մարմիններին, թե որ ուղղությամբ գնան եւ ինչ հետևանք պետք է լինի, ինչ ռեզուլտատ պետք է ստանան։ Պետք է Բագրատ Սրբազանին ձերբակալել։ Հետևաբար ասում է, նրանք հələ սենց կանենք, այնց կանենք, նա ինչ է խոսում եւ այլն։ Սա այս մեթոդը օգտագործում է եւ մեր ժողովուրդը արդեն այնքան է, նորից եմ ասում, այդ սովետից մնացած, որ անում է, լավ է անում Նիկոլը, բա դրանց տենց է պետք։ Պարոն Եղնուկյան, շնորհակալ եմ այս վերլուծության համար, բայց հաջորդ հարցս լինելու է հասկանալի բոլորի համար։ Ամենամեծ վտանգը, որը գալու է այս ամեն ինչից հետո։ Այս դեռ բուռն բոլորը, այսպես ինչպես ասում են, տաք են, դեռ կեսը ողջունում է Նիկոլ Փաշինյանին, մյուսները պախարակում են, եկեղեցի են գնում, մյուսները մեկը մյուսին ասում է դու արդեն աղանդ ես, մարդիկ արդեն բաժանվում են, մեկը մյուսին աղանդավոր են անվանում։ Այս ամենի, այս ճեղքվածքը, որ ավելի եւ ավելի խորանում է, այս ներկա նախկինից հետո, սև սպիտակից հետո, հիմա էլ աղանդավոր են իրար հռչակում։ Նշանակում է մի հատ էլ խորը ճեղք տվեց, չէ՞։ Միասնության մեջ մեծ խորը ճեղք է առաջանում։ Հետո, բա հետո։ Նայեք, իմ օրինակով վերցնեմ, ես հավատում եմ Աստծուն, բայց օրինակի համար ես չեմ ընդունում, որ Քրիստոսը Աստծու զավակն էր։ Ես կարծում եմ, որ Քրիստոսը, երբ որ ասել է իր Աստծու զավակն եմ, ինքը ասում էր դա որպես փոխաբերական, բոլորս ենք Աստծու, ես էլ եմ Աստծու զավակ։ Հետևաբար ինձ մեր եկեղեցին այդ իմ խոսքիս համար ինձ չի ընդունի, որպես ես հավատացյալ եմ կամ քրիստոնյա եմ, որտեւ եթե դու չես ընդունում, որ Քրիստոսը Աստծու զավակ է, դու ուրեմն քրիստոնյա չես։ Մեզ մոտ նաև Քրիստոսը Աստված է։ Այո։ Հիմա սա ինչի ասացի, բայց ես մեր եկեղեցին գնահատում եմ որպես մեր վերջին եւ ամենակարևոր հենասյուներից մեկը։ Հետևաբար ես ատամներով կպաշտպանեմ այս այսպես կոչված ոչ քրիստոնյա հայը, ճակերտների մեջ, ես ինձ քրիստոնյա եմ համարում իմիջիայլոց, կնքված եմ եւ այլն։ Բայց ես ատամներով կպաշտպանեմ այս մեր Էջմիածինը, չնայած որ ժամանակը որ գա, պետք է որ Գարեգին Բ-ն հեռանա, բայց ոչ այս ձևով, ոչ Նիկոլի այս կեղտոտ ձևով, ոչ Փաշեզադեի կամ Ալիևի ցուցումով։ Այդ դա պետք է լինի, հենց եկեղեցին պետք է անի։ Եկեղեցին պետք է ինքը իրան մաքրի։ Դա իրենց գործն է, որովհետև եթե մենք նայենք, ոչ մի քրեական գործ չկա։ Այդ քրեական երկու գործը, որ երկու սրբազաններին վերաբերյալ ստեղծել են, դա շինծու գործեր են, ամբողջովին շինծու գործեր։ Աջապահյանին, Աջապահյանին եւ Բագրատ Սրբազանին։ Շինծու գործեր են։ Հետևաբար քաղաքացիական օրենսգրքով կամ քրեական օրենսգրքով չեն կարող իրենք կամ այս պահին չունեն սարքած գործ, բայց կարող են սարքել։ Հետևաբար իրանք դիմում են բարոյական հողի վրա։ Իսկ եթե դու բարոյականով ես անում, հարգելի Նիկոլ Փաշինյան, դա քո գործը չի։ Դու գնա քո բարոյականության մասին մտածի։ Դու գնա քո մտածի, որ դու ամուսնացած չես։ Եվ կնոջը ձեռքը բռնած տանում ես այս երկրից այն երկրին, ներկայացնես որպես առաջին տիկին, երբ որ պաշտոնապես ամուսնացած չես։ Ոչ եկեղեցով, ոչ էլ ԶԱԳՍ-ով։ Հիմա եկեղեցին բարոյականության մեջ մեղադրելը, հա, իրավունք ունես դու դա ասել, բայց իրավունք չունես դա իրագործել եւ դատավճիռ կայացնել եւ որոշում կայացնել։ Եկեղեցին ինքը պետք է դա անի։ Արեց, արեց, չարեց, դա քո գործը չի։ Հիմա, այսպես ինչպես ու ասում եմ, ամեն մի եկեղեցին պառակտելով, առանձին եկեղեցիները հանձնացնելով, իրենց նպատակն է եկեղեցին քանդելը։ Եվ այստեղ շարունակություն ասեմ Արամ Կաթողիկոսի, սկսեցի, բայց չվերջացրեցի, Արամ Կաթողիկոսի դերը կարող է լինել շատ կարևոր միասնական դեր, որովհետև դրա համար են վախենում, եւ դրա համար է Արման Բաբաջանը անունով տալիս Կաթողիկոսին, որ չխառնվի, Իսկ ես ինչպես ասացի, նա ամեն իրավունք ունի խառնվելու, ամեն իրավունք ունի արտահայտվելու, դու ազատ խոսքի իրավունք չես կարող սահմանափակես։ Ո՞վ ես դու Արման Բաբաջանյան, որ Արման Կաթողիկոսին ասում ես չխառնվես։ Կարող էր այն մյուս տղայի պես բերանը փակեք Արամ Կաթողիկոսին։ Արամ Կաթողիկոսը ոչ մի սխալ բան չի ասել։ Նա ասել է իր բոլոր ճառերը այս թեմայի շուրջ, խոսքը գնում է միասնության, հաշտության, որ լեզու գտնեն իրար հետ։ Իմիջիայլոց Արամ Կաթողիկոսը առաջի անգամ չէ, որ այս հարցի վերաբերյալ։ Նա նույնիսկ դիմել է, որ գա անձամբ եւ հաշտության եզրեր գտնի, այսպես ասած, իշխանությունների եւ Էջմիածնի միջեւ։ Բայց չկա, Նիկոլ Փաշինյանը դա չի ուզում։ Եթե ուզեր, Արամ Կաթողիկոսը արդեն ստեղ կլիներ։ Շնորհակալ եմ։ Վերջին հարցս, եթե կարելի է կարճ պատասխան եմ ակնկալում, որտեղ ժամանակն է վերջացել, բայց ոնց կստացվի, պարոն Երդմիկյան։ Նորից վերհիշում ենք Փաշինյանի այս խոսքը, այսօրվա պատարագը ինձ համար, իմ հոգու եւ հոգեվոր կյանքի նորոգման կարևոր մեկնարկ էր։ Նա շեշտում է, որ իր հոգու համար կարևոր ինչ-որ իրադարձություն էր։ Իր հոգու համար կարևորությունը արդյոք նույնքան կարևոր է ազգի համար եւ Հայաստանի Հանրապետության համար։ Նույնպես շատ կարևոր էր շահը, Իր ազգի շահից էր բխում, պետականության շահից էր բխում այն, որ ինքը իր հոգևոր հարցն էր փորձում լուծել այս ճանապարհով։ Իր հոգևոր բավարարությունը ազգի բավարարության հետ միասին պետք չի համեմատել։ Սար ու ձոր տարբերություն կա։ Ես նորից հիշեցնեմ, որ սրբազան պայքարի այդ հավաքված ժողովուրդը եւ հարցումները, որ կատարել էին, որտեղ եկեղեցին ուներ 70% հավանություն, սա վախեցնում է Նիկոլ Փաշինյանին, որը եւ վախեցնում է թուրքերին, որովհետեւ թուրքերը հասկանում են, որ այո, նրանք ճիշտ են, որ ռևանշը կարող է հենց եկեղեցիից սկսի։ Իրանք ռևանշի դեմ են խոսում։ Փաշազադեն ասում է ռևանշիստներ են եկեղեցին։ Այո, եկեղեցին ռևանշիստներ են։ Որովհետև Նիկոլ Փաշինյանի խոսքին կա երկրորդ խոսք, հա, եկեղեցու խոսք կա, որը որը լսվում է, որը լսվում է ժողովրդի կողմից։ Իհարկե, իհարկե։ Մեր ժողովուրդը 95%-ը, ինչպես ասացի, առաքելական եկեղեցին են պատկանում, այդ դրա միայն կեսն է հավատացյալ։ Մյուս կեսը իմ պես է։ Բայց այդ նույն իմ կեսի չափը նրանք բոլորն էլ ընդունում են Էջմիածնին։ Ես երեկ խոսում էի մի բարեկամի հետ, ով որ ատելով ատում է Գարեգին Բ-ին եւ ասում է ինչքան շուտ նրան հեռացնել, այնքան լավ։ Երբ որ ես իրեն բացատրեցի այս ինչ որ հիմա եմ խոսում, ինքը հասկացավ եւ ասեց, հա, ասեց Կարոն ջան, հասկանում եմ, պետք չի ուրեմն։ Այսինքն այստեղ ավելի խորքային պրոբլեմ է, քան Գարեգին Բ-ի Գարեգին Բ-ի խնդիր պետք չի լինի։ Ոչ մի եկեղեցական պետք չի լինի խնդիր, որպեսի աղանդավորություն սկսվի, նոր աղանդավորություն, որովհետև ուրիշ ձև դու դա չես կարող ձևակերպել։ Աղանդավորությունը, եթե չես ենթարկվում Էջմիածնին, ուրեմն աղանդավոր ես։ Դեստեղ էլ փաստորեն ես ասացի բողոքական, թողանունը չլինի բողոքական, բայց Պավլիկյան թող լինի։ Շնորհակալ եմ շատ այսօրվա զրույցի համար, շատ ձեր պարզաբանումները, ձեր մեկնաբանությունները կարևոր էին հենց այսօր։ Շնորհակալություն։ Ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ Կարո Եղնուկյանն էր մեր զրուցակիցը, սիրելի հայրենակիցներ, ես շատ շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք այս ընթացքում։ Զրուցավարում էի ես Գայանե Առաքելյանը։ Բարի օր ձեզ։